Ինչ կասեք Փաշինյանի, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց։ Որ ինքը շատ թույլ մարդ է։ Ոչ մի չունեմ ասել։ Ոչինչ։ Ընդհանրապես ոչինչ։ Ես իրան կխնդրեմ, որ մի քիչ շատ խիստ լինի։ Չի կարելի այսքան բաց թողի անել։ Ամեն ինչը իրա լավ կլանի։ Ինչ կասեք Փաշինյանի, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Փաշինյանը հենց այդ մասը կասեմ, որ քրիստոնեությունը Աստծո մենք բոլորս պատասխան ենք տալու Աստծո առաջ։ Կարողանանք մեր մեղքերը թեթևացնենք, ոչ թե ավելացնենք, այլ թեթևացնենք։ Եթե ինչպես։ Ինչ կասեք Փաշինյանի, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Առաջին հերթին կասեմ՝ թոշակները բարձրացրու, 45 հազարով ոնց ապրեմ։ 30 տարվա մանկավարժ եմ, հիմա էլ անցել եմ թոշակի, ոնց ապրեմ, ասա, թեկուզ ամուսինս էլ մահացել ա, տղա ունեմ առանձին, այդպես չի լինի։ Մինչև ե՞րբ, մինչև ե՞րբ։ Դե իմ դիմաց դուրս գար, կասեին, որ մի քիչ ժողովրդի մասին մտածի։ Մեղք ա ժողովուրդը, սա ժողովուրդը վարկերի տակ չեն կարող մի պատևին։ Նենց անենք, որ ժողովուրդը մի քիչ լավ լինի, թոշակները բարձր լինի, աշխատավարձները բարձր լինի։ Պատերազմա գնացել իմ երեխաս շատ վատ վիճակով եկել է, 20 թվին ինչ ասեմ, էլ բան չունեմ ասելու ձեզ, որ ասեմ, կարող է դժվեմ ասեմ։ Ասում եմ, ինչ ճիշտ է, դա էլ ասում եմ։ Կխնդրեի, որ ինձ նպաստ տրամադրեր։ Միայնակ մայր եմ, բայց նպաստ չեմ ստանում։ Ես չէի ուզի բարձրաձայնել, բայց բաներ կան, որ ասեն խոսքի պետք չի ինքը բարձրաձայնի, անեն ներքին ձևով։ Պետք չի, ամբողջ աշխարհում էլ կա սխալներ, բայց պետք չի, որ ասեն խոսքի թշնամին լսի մեր այդ սխալները։ Այդքան բան կասեի։ Գիտեմ էլ հանդիպի։ Երբեք հանդիպի։ Ջահելները պետք է գնան հանդիպեն, ես ինչ։ Դե ինչ եմ ասելու, ասում եմ միշտ լավ եղի երկրի համար, այդ կասեմ։ Ոչինչ չունեք հավելել։ Չէ, չէ։ Ոչ։ Դժվար հարց է։ Ինչ կասեք, օրինակ, եթե ձեր դիմաց դուրս գա։ Չեմ կարող ասել։